Տավուշի մարզում Նավոր գյուղից Չինչինով դեպի Վարագավան Տավուշ գնացող ավտոճանապարհի 10 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգում։ Այստեղ աշխատանքները սկսել են 2024 թվականին եւ նախատեսվում է ավարտը 2025 թվականին։ Հարգելի գործընկերներ, սա էլ այն դեպքերից է, որ Չինչին գյուղը շատ հայտնի գյուղ է, այսինքն անունը բազմաթիվ անգամ հնչած, եւ ինձ համար մեծ անակնկալ էր, որ Չինչին գյուղը իր պատմության ընթացքում ասֆալտապատ ճանապարհ երբեք չի ունեցել, պարոն մարզպետ, ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Այսինքն պատկերացրեք, գյուղը իր պատմության ընթացքում երբեք ասֆալտապատ ճանապարհ չի ունեցել եւ հիմա արդեն ունի մասամբ, որովհետեւ դեպի Վազաշեն Պառավաքար Բերդ ճանապարհի կողմից արդեն պատրաստ է, թե հակառակ կողմից է պատրաստ։ Վերջը ասֆալտապատման աշխատանքները ըստ էության համարյա ամբողջությամբ արվել են։